Ասում են ճշմարության ավետարան հաղորդաշարը։ Այդ կապակցությամբ ես շատ ուրախ եմ, որ եթե մեկնարկում ենք լիովի նոր հաղորդաշար՝ հոգի, շունչ և մարմին անվանմամբ։ Նրանք, ովքեր նախկինում դիտել են մեր հաղորդումները, տեղյակ են, որ այս թեման հիմնականերից մեկն էր։ Այս թեման բանալի է ճշմարտության, որ ես հայտնություն էի ստացել տիրոջից։ Նախկինում արդեն այս թեմայով ուսմունք ունեցել ենք, պարզապես հիմա ակրկնում ենք այն, քանի որ թողարկվել են նոր սիրիսկավարակներ և նոր գիրք հոգի շունչ մարմին թեմայով։ Ուրախ եմ, որ վաճառվել են տասնյակ հազարավոր գրքեր։ Հետևեք այդ նյութերի գովազդին, խորհուրդ եմ տալիս ձեռք բերել այն։ Ուսմունքը կոչվում է հոգի շունչ մարմին։ Այն գուցե ձեզ քիչ բան ասի, բայց ուզում եմ ասել, որ ուսմունքը հիմնականում կառուցվել է փորձառությունների և փորձի հիման վրա։ 1968 թվականի մարտի 23-ին ես վերապրեցի տիրոջ ներկայությունը և հանդիպումը նրա հետ։ Մանրամասը կանգ չեմ առնի հանդիպման վրա, բայց ասեմ, որ այդ պահին 10 տարվա հավատացյալ էի։ Ես թուրիմացաբար կարծում էի, թե Աստված, օգտագործելով ծառայության մեջ ինձ և պատասխանելով իմ աղոթներին, սիրում է ինձ ուղիղ համեմատական նրան, թե ինչքան չափով եմ ես սուրբ ապրում։ Ես ջանք թափելով ձգտում էի ստանալ Աստծո օրհնությունը, այդ պատճառով ամբողջ ուժով ջանում էի լավը լինել։ 59 տարեկան եմ և կարող եմ ասել, որ իմ կյանքում երբեք չեմ հայհոյել, ալկոհոլ չեմ օգտագործել և երբեք չեմ ծխել, այսինքն մարդկային տեսանկյունից ես ապրել եմ սուրբ կյանքով, բայց խնդիրը նրանում էր, որ հիմնվելով իմ մարդար ապրելակերպի վրա մտածում էի, որ Աստված պարտավոր է փոխհատուց լինել ինձ, այսինքն Տեր, ես այս ամենը արել եմ և հիմա էլ ուզում եմ, որպեսզի դու գործես իմ կյանքում, սակայն չէի տեսնում տիրոջ զորությունը իմ կյանքում գործելուց։ Իմ հայրը մահացել է, երբ ես 12 տարեկան էի։ Ես մի քանի ամիս շարունակ աղոթում էի, որ նա բժշկվի, բայց ցավոք ոչինչ չկատարվեց։ Ես չէի տեսնում տիրոջ զորությունը իմ կյանքում գործելուց, չնայած համատաբար սուրբ կյանքով էի ապրում, սակայն չէի տեսնում, որ Տերը ինչ-որ ձևով հայտներ իրեն, ինչ-որ ձևով օրներ ինձ։ 1968 թվականի մարտի 23-ին, շաբաթ երեկոյան, Տերը լուսավորեց իմ աչքերը, և ես տեսա, որ ընդամենը կրոննավոր կեղծավոր էի, թեև հավատացյալ էի, սակայն հիմնվում էի իմ սեփական բարության, սեփական բարի գործերի և վարմունքների վրա։ Փորձում էի այդ ամենով վաստակել Աստծո բարեհաճությունը։ Աստված ցույց տվեց, որ ես սովորական կեղծավոր էի։ Տերը ոչ միայն ցույց տվեց, որ սխալ է մոտենալ նրան հիմնվելով ինքնաարդարացման վրա, ապա նաև ցույց տվեց, որ ինչ վերաբերվում է նրա արդարության չափանիշներին, ես եղել եմ անպիտան փարիսեցի, թեպետ մարդկային տեսանկյունից ես բավականին լավն եմ եղել, ես լիովին կեղծավոր էի, ինչպես փարիսեցի։ Անկեղծ ասած, երբ որ Աստված այդ ամենը ինձ ցույց տվեց, ես շատ ապշած էի և ընկճված։ Դրանից հետո ժամ ու կես կանգնած էի եկեղեցում իմ ընկերների առջև և խոստովանում էի, թե ինչում էիմ սխալվելը, բայց առաջ այդ ամենը սխալ չէի համարում, մինչև Տերը ցույց տվեց ճշմարտությունը։ Ես խոստովանում էի տարբեր մտքեր, վերաբերմունքներ, ուրիշների նկատմամբ այն ամենը, ինչը սովորաբար չենք բացվում դիմացիներին, և այդ դիրքորոշումով ամբողջովին ավիրեցի իմ համբավը։ Ոմանք կկարծեն, թե չափազանցնում եմ, սակայն ասում եմ ճշմարտությունը այնպես, ինչպես եղել է։ Երբ ես 12 տարեկան իմ հայրը մահացավ, ինձ ասում էին, որ Աստված է ցանկացել վերցնել նրան, քանի որ նա պետք էր իրեն երկնքում։ Ինձ նույնպես սովորեցրել էին, որ Աստված դատում է մարդկանց, և մենք բոլորը ստանում ենք այն, ինչի արժանի ենք։ Իմ սրտում ստեղծել էի մի չար, բարկացող Աստծո կերպար։ Ինձ թվում էր, թե Աստծո համար ես ապերախտ եմ ու սպասում էի, թե Աստված երբ է ինձ սպանելու։ Այո, հենց այդպես, ելնելով դրանից որոշեցի, մինչդեռ Աստված ինձ չի ոչնչացրել, ավելի լավ է ամեն ինչ խոստովանեմ, ինչպես ասում են, ջրի երես հանեմ, ավելի լավ է գնամ երկինք, երբ որ Աստված ինձ կսպանի, քան թե դժող չխոստովանած մեղքերով, և այդ պատճառով սկսեցի խոստովանել բոլոր մեղքերը, որոնք հիշեցի։
կարելի ասել քարը քարին չթողեցի։ Վերջի վերջո խոստովանելով այն ամենը ինչ հիշեցի, ստիպած էի կանգ առնել, այլևս ոչինչ չկար խոստովանելու, ինձ մնում էր ուղակի լռել։ Ի զարմանս ինձ, Աստված ոչ միայն չսպանեց ինձ, այլև այդ ամենի փոխարեն ես պարզապես ֆիզիկապես զգացի Աստծո սերը, նա լիովին հոսում էր իմ միջոցով, զգացմունքներս անհնարին է նկարագրել, միայն ավելացնեմ, որ 4.5 ամիս գիտեի, որ Աստված ինձ սիրում է ամեն դեպքում, նույնիսկ պետք էր ջան գործադրել հավատալ այդ ամենին, ես պարզապես գիտեի և վերջ, սերը շոշափելի էր, նա իրական էր, թեպետ դա հիասքան զգացմունք էր, բայց այդ ամենը դրական հետևանք չունեցավ, հարցը նրանում էր, որ 4.5 ամիս անց այդ հիասքան սիրո զգացմունքը այլևս չէի զգում։ Իմ էմոցիաները հանդարտվեցին, և երբ վերադարձա իրական կյանք, ես շփոթված էի։ Չգիտեի ինչ անեմ, ինչպես վերադառնայի առօրյա նորմալ բնականոն կյանք։ Չէ՞ որ ես ճաշակել էի տիրոջ ներկայությունը, ճանաչել էի, թե ինչ է նշանակում զգալ նրա սերը, և այլևս չէի պատկերացնում, ինչպես եմ ապրելու առանց նման զգացմունքների, չէի հասկանում, ինչ եմ արել, այդ զգացմունքները այցելել էին ինձ, նաև չէի հասկանում, ինչ չեմ արել, որ լքել են ինձ, ես շփոթված էի, հենց այդ պատճառով կիսվում եմ ձեզ հետ, թեպետ այդ զգացմունքը հիասքանչ չէր, ու այնպես շուր տվեց իմ կյանքը, որ առանց դրա ես չգիտեի ուր գնամ, ինչ անեմ, չգիտեի ինչպես համակերպեմ կյանքին, երկար ժամանակը զորակոչվեցի բանակ, այժմ նայելով հետ գիտակցում եմ, որ այս շրջանը օրնություններ էր ինձ համար, ինձ ուղարկեցին Վետնամ, իհարկե, ես ինքս երբեք չէի ընտրի նման բաժին և ինքնակամ չէի գնա ծառայելու, սակայն այդ իրավիճակը ինչպես օրնություններ անդրադարձավ ինձ համար, այնքան մեղ կար մեր շուրջը, այնքան գայթակղություն, որ իմ ինքնապաշտպանության համար ինձ ոչինչ չէր մնում, այլ միայն մխրճվեցի աստվածաշնչի Աստծո խոսքի մեջ, և իհարկե, այդ ամբողջ ժամանակ ինձ հետապնդում էր գլխավոր իմ հարցը, Տեր, ես ինչպես կրկին վերադառնամ այն վերապրումին, որ ես մի անգամ արդեն ունեցել եմ, երբ ես գիտեի, որ դու ինձ սիրում ես, ես փնտրում էի վերապրում, զգացմունքներ, բայց կատարվեց հետևյալը, ես սկսեցի ճանաչել Աստծո խոսքի ճշմարտությունները, որոնք սկսեցին փոխել իմ պատկերացումները և մտքերը։ Ես սկսեցի վերապրել տիրոջ շփումը ոչ թե էմոցիոնալ ոլորտում, ինչպես նախկինում, ապա իմ սրտի ոլորտում, հավատքով հիմնվելով այն ճշմարության խոսքի վրա, որ սկսեցի ճանաչել։ Գիտեք, այս ժամանակահատվածում իմ հարաբերությունները Աստծո հետ իմ հաղորդակցությունը ավելի խորն և ամուր դարձավ, քան անցյալում, երբ ես միայն զգում էի տիրոջ ներկայությունը։ Այժմ ես հասկացա տիրոջ սերը և իմ կյանքը սկսվեց փոխվել։ Գիտեք, ի՞նչ ամենաառաջինը ցույց տվեց Աստված, որն էլ դարձավ իմ կյանքի գլխավոր սկզբունքը, որն էլ օգտագործում եմ ամեն օր, դա այն հասկացողություն է, որն էլ կոչվում է հոգի շունչ մարմին։ Թույլ տվեք ես համառոտ կիսվեմ այս սկզբունքի մասին, իսկ հետո մենք անդրադառնանք հիմնականին և կխոսենք ավելի մանրակրկիտ։ Ես հավատում եմ, որ այդ ճշմարտությունը կփոխի ձեր կյանքը նույնպես, ինչպես փոխեց իմ կյանքը։ Պատճառը, թե ինչու այդ սկզբունքը, այդ ճշմարտությունը ճանաչելը դարձավ ինձ համար գործնական, արդյունավետ, կայանում էր հետևյալում։ Մի անգամ ես ճանաչեցի, որ Աստված սիրում է ինձ, և ես վերապրեցի դա իմ զգացմունքներում, բայց նրանից հետո, երբ այդ զգացմունքը ինձ լքեց, իմ միտքը սկսեց աշխատել, և ես սկսեցի մտածել, ինչպես կարող է Աստված ինձ սիրել, չէ՞ որ ես ինքս ինձ չեմ սիրում։ Իմ կյանքում առաջին անգամ ես խոստովանեցի ինքս ինձ, որ ես եղել եմ կրոնավոր, կեղծավոր փարիսեցի, և իմ դուրը չէր գալիս նման վիճակը, ես համոզված էի, որ Աստծուն դուր չի գալիս իմ վիճակը, որ Աստված դժգոհում է ինձանից, իմ մտքից, զգացմունքներից, որոնք ես ունեի։ Եվ երբ որ ես վերապրեցի Աստծո սերը, դա հիասքանչ չէր, ես զգում էի այն, բայց երբ որ այդ զգացմունքները ինձ լքեցին և իմ միտքը միացավ, իմ մտքում կարծես կարճ միացում կայացավ, մտքումս խառնաշփոթ էր, ինչպես կարող է Աստված ինձ սիրել, դա նարին էր, ահա թե ինչ տվեց ինձ հոգի շունչ մարմին ճշմարտության հայտնությունը։ Հովանես 4:24-ում գրված է, որ Աստված հոգի է, և նրան երկրպագողները պետք է երկրպագեն հոգով և ճշմարտությամբ, այսինքն, Աստված տեսնում է ինձ հոգևոր տեսանկյունից, ներսից և ոչ թե արտաքինից, հենց դրանում էր իմ հիմնական խնդիրը, իսկ ես նայում էի, թե ինչպիսին եմ ես արտաքինից,
Օրինակ, նայում էի հայելու մեջ, տեսնում էի իմ թերությունները եւ մտածում, ինչպես կարող է Աստված սիրել այս ամենը։ Երբ որ ես զննում էի իմ զգացմունքները, տեսնում էի նախանց, նեղ սրտանք, այն, ինչը ինձ դուր չէր գալիս։ Ինչպես կարող էր Աստված ինձ սիրել։ Բայց հարցը նրանում էր, որ Աստված չի նայում մեր արտաքինին։ Առաջի թագավորած 16:7-ում ասում է, որ Տերը նայում է ոչ թե արտաքինին, ոչ թե աչքի երևածին, նա նայում է մարդու սրտին։ Աստված մարդու նման չի նայում մարդուն, Աստված չի նայում մեր արտաքինին։ Նայեք, դուք տեսնում եք իմ արտաքինը։ Կգտնվեմ մարդիկ, որոնք չեն հավանի իմ տեսքը։ Ինձ նույնիսկ նամակներ են գրում, որտեղ մարդիկ նշում են, որ իրենց դուր չի գալիս իմ սանրվածքը, կամ ինչպես են աճում իմ մազերը, կամ ոմանց դուր չի գալիս, ինչպես եմ ես հագնվում։ Ոմանք առաջարկում են, որ ես կանգնած հաղորդում վարեմ։ Ոմանց դուր չի գալիս իմ ձայնը, ինչպես եմ նստած, իմ շարժումները։ Այսինքն, մարդիկ իրենց հարաբերությունները կառուցում են արտաքին երևույթների վրա կարծիք կազմելով։ Բոլորս գիտենք, որ կա եւս մեկ ես, դա մեր ներսին մարդն է։ Ամեն մեկս ունենք սեփական մտքեր, վախեր, տրտմություններ, հուսահատություններ, քննադատություններ, թշնամություններ եւ նման այլ բաներ։ Այդ ամենը բոլորս էլ ունենք, բայց մենք բաղկացած ենք եւս մեկ մասից, դա մեր հոգին է։ Աստված հոգի է, եւ նա ուշադրություն է դարձնում ոչ թե արտաքին, տեսանելի մարդու վրա, ոչ թե իմ զգացմունքների վրա, ապա ի վերուստ ինչ շնորված հոգու վրա։ Եվ երբ որ ես հասկացա այդ սկզբունքը, միայն այդ ժամանակ ես սկսեցի ընդունել Աստծո սերը, քանի որ մինչ այդ ես կենտրոնացած եմ իմ ֆիզիկական մարմնի վրա։ Քննելով ինձ զգացմունքների ոլորտը, նկատում էի այն, ինչ ինձ վշտացնում էր, և ես մտածում էի, եթե այս ամենը իմ դուրը չի գալիս, ինչպես Աստված անկեղծ կարող է սիրել ինձ, ինչպես ես զգամ, վերապրեմ Տիրոջ ծերը, եթե այդքան սխալ և վատ բաներ կա իմ մեջ։ Բայց երբ որ հասկացա, որ ես փրկագնված եմ, իմ հոգին նոր է, որ նրանում ես կատարյալ եմ, այդ ժամանակ միայն ես կարողացա բացատրել այն փաստը, թե ինչպես եմ ես անցյալում վերապրել Աստծո իրական սերը։ Ես սկսեցի հասկանալ, որ Աստծո սերը իմ նկատմամբ մշտական է իմ հոգում, անկախ նրանից, թե ինչ եմ ես վերապրում իմ զգացմունքներում։ Բայց ես մի քիչ առաջ անցա, այո, ինչ եմ ուզում ասել, որ այդպիսի օրնություններ ես ստացել եմ այդ հայտնությունների միջոցով։ Ինչ շնորհիվ այդ հայտնության ես ստացա բազում պատասխաններ իմ հարցերին Աստծո խոսքից, և ինձ հասկանելի եղան շատ բաներ։ Երբ որ կհասկանաք Աստծո խոսքի ճշմարտությունը հոգի շունչ մարմնում, ապա կհամոզվեք, և ես երաշխավորում եմ, որ Աստծո խոսքը ապրում է ձեր մեջ, ամեն բան կհայտնվի իր տեղում, իմաստ կունենա։ Առանց այդ սկզբունքի ինձ բարդ էր հասկանալ Աստծո խոսքը, իսկ այդ ճշմարտությունը հոգի շունչ մարմնի մասին փոխեց իմ կյանքը։ Եկեք նայենք Առաջի Թեսախոնեկեցի 5:23-ը։ Եվ խաղաղության Աստվածն ինքը թող ձեզ բոլորին սրբացնի, և ձեր հոգին, անձն ու մարմինը ամբողջապես անարած պահի, մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալուստը։ Այս խոսքում Պողոսը փորձում է փոխանցել կարևոր մտքեր, բայց նաև ուշադրություն է դարձնում ահա թե ինչի վրա. «Ես աղոթում եմ, որպեսզի ձեր հոգին, շունչը և մարմինը անարատ պահվի, մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալուստը»։ Հենց այս խոսքում է նշվում, թե պետք կա նաև ուրիշ այլ խոսքեր, որոնք հաստատում են հոգի, շունչ և մարմին հայտնության մասին։ Բայց հենց այս խոսքում երևում է, որ մենք բաղկացած ենք հոգի, շունչ, մարմնից։ Դա նա է, ինչից մենք բաղկացած ենք։ Այս ճշմարտությունը փոխեց ամբողջ իմ կյանքը, որովհետև նախկինում ես մտածում էի, թե որ ես բաղկացած եմ երկու մասից, թեպետ նախկինում ես օգտագործել եմ հոգի բառը, բայց շատերը շփոթում են համեմատելով, թե հոգի և շունչը նույնն է։ Եթե դուք նայեք հոգի բառը նոր ուխտում, ապա դա հունարեն պնևմա բառն է, իսկ եթե դուք նայեք պնևմա բառը ստրոնգի բառարանում, ապա կտեսնեք, որ նշանակում է հավիտենական, անմա, շունչ, այսինքն ստացվում է հոգի շունչ հասկացողությունը նույնն է։ Ցավոք սրտի շատերը հենց այդպես էլ հասկանում են, նրանք օգտագործում են հոգի և շունչ բառերը ինչպես իրար փոխարինող, կարծելով թե նրանք նույն նշանակությունը ունեն։ Շատերը կյանքում զանազանում են, որն է ֆիզիկական ոլորտը, ֆիզիկական մարմինը։ Դուք տեսնում եք ֆիզիկական մարմինը, և դա շատ պարզ է։ Դուք հիմա տեսնում եք ֆիզիկական մարմինը, դուք կարող եք զգալ ձեր մարմինը,
Նույնպես, ցուրտ է թե շոգ է, ցավում է ինչ-որ տեղ թե ոչ։ Եթե օրինակ ես հարցնեմ ձեզ, ինչպես եք դուք ձեզ զգում։ Իհարկե, դուք ինչ չեք ասի, սպասիր, ես պետք է ստուգվեմ, աղոթեմ, կամ պատրաստվեմ, ծրագիր կազմելով։ Գիտեք, եկեք հանդիպենք մեկ շաբաթ անց, և ես ձեզ ավելի ճշգրիտ կպատասխանեմ, թե ես ինչպես եմ ինձ զգում։ Իհարկե, դուք նման կերպ չեք անի, դուք մշտական կապի մեջ եք ձեր մարմնի հետ, և միշտ գիտեք, դուք շոգում եք, թե մրցում, ցավում է ինչ-որ տեղ, թե ոչ, հոգնած եք, թե ոչ, որտեղ դուք միշտ կապի մեջ եք ձեր մարմնի հետ, նա միշտ կա, դուք նրան տեսնում եք, շոշափում եք, կա ևս մեկ մաս, որը ձեզ է պատկանում։ Օրինակ, եթե դուք ակնած եք ինձ մեջքով, ես մոտենում եմ ձեզ և հփում ձեր ուսին, դուք անմիջապես կարձագանքեք և կշրջվեք, որպեսզի տեսնեք, ով է ձեզ հփվել։ Դուք միշտ կապի մեջ եք ձեր մարմնի հետ, բայց դուք գիտեք, որ ես կարող եմ հպվել ձեզ առանց ֆիզիկական հպման, առանց հպվելու ձեր ֆիզիկական մարմնին։ Ես կարող եմ ասել ձեզ ինչ-որ մի բան, զանգահարել և ասել բառեր, որոնք կազդեն ձեզ վրա, և դուք կվերապրեք ինչ-որ զգացմունքներ։ Բառերով ես կարող եմ ձեզ դարձնել երջանիկ։ Օրինակ, եթե ձեզ հայտնեմ, որ 1 միլիոն եմ նվիրում, ձեր տրամադրությունը այնպես կբարձրանա, կարող եմ ասել այնպիսի բան, որ կվշտացնի ձեզ, օրինակ, որ ձեր ամուսինը կամ կինը հենց նոր մահացան։ Շատ ցավալի է, որ այդ տխուր լուրը հենց ես եմ ձեզ հայտնում։ Գիտեք, որ ես կարող եմ խոսքերով և ֆիզիկապես հպվել ձեզ, դա բոլորին պարզ է։ Դուք զգում եք ձեր ֆիզիկական մարմինը, բայց նաև զգում եք, որ գոյություն ունի ձեր էության էմոցիոնալ ոլորտը, որտեղ բնակվում են ուրախությունը և տխրությունը, դեպրեսիան և բարկությունը, դառնությունը և այլն։ Դա այն է, ինչ աստվածաշունչը կոչում է շունչ։ Շատերը համոզված են, որ իրենք մարմին ունեն, որովհետև նա երևում է, շոշափում, նաև ընդունում են, որ ունեն էմոցիոնալ ոլորտ, որտեղ բնակվում են զգացմունքները, բայց դրանով ավարտվում է ամեն բան։ Շատերը չեն գիտակցում, որ հոգուց բացի գոյություն ունի մարմինը և շունչը, այնտեղ են մեր զգացմունքները, ևս մի ոլորտ, մի մաս, այսինքն այն, ինչի հետ նրանք հանդիպում են առօրյայում, կյանքում գործարկում, բայց աստվածաշունչը հաստատում է, որ մարդը բաղկացած է երեք մասից, հոգուց, շնչից, մարմնից։ Հենց հոգով եք դուք ի վերուս ծնվել, դա հենց այն մասն է, որ ձեզ մոտ փոխվել է, և այն ամենը, ինչ անում է Աստված, անում է հոգևոր ոլորտից։ Աստված հոգի է, և նա տեսնում է մեզ ինչպես հոգևոր էյակ։ Դուք նրա նոր ստեղծագործությունն եք։ Աստծո հետ հաջողակ շփվելու բանալին այն է, որ դուք հասկանաք ոչ թե միայն մարմին եք, ոչ թե միայն շունչ եք, որտեղ ձեզ զգացմունքներն են, ապա նաև մի ամբողջ հոգևոր բաղադրություն գոյություն ունի ձեր մեջ։ Ինչու շատերին դժվար է ընդունել հոգու գոյության փաստը, որովհետև անհնարին է որևէ ֆիզիկական միջոցներով զգալ հոգու ներկայությունը մեր մեջ։ Եկեք տեսնենք, ինչ է ասել Հիսուս այս թեմայի շուրջ, Հովհանես Ավետարանի 3-րդ գլխում։ Նիկոդեմոսը եկավ Հիսուսի մոտ, տալով նրան մի քանի հարց, և տեսնենք, ինչպես պատասխանեց այս հարցերին Հիսուսը։ Հիսուսը պատասխանեց և ասեց նրան. «Ճշմարիտ, ճշմարիտ, ասում եմ քեզ, եթե մեկը ի վերուս չծնվի, չի կարող Աստծո արքայությունը տեսնել»։ Նիկոդեմոսը նրան ասաց. «Մարդ ինչպես կարող է ծնվել, երբ ծեր է, միթե կարող է երկրորդ անգամ իր մոր արգանտը մտնել և ծնվել»։ Հիսուսը պատասխանեց. «Ճշմարիտ, ճշմարիտ, ասում եմ քեզ, եթե մեկը ջրից և հոգուց չծնվի, նա չի կարող Աստծո թագավորությունը մտնել։ Մարմնից ծնվածը մարմին է, և հոգուց ծնվածը հոգի է»։ Հիսուսի խոսքերի մեջ բավականին շատ հոգևոր ճշմարտություններ կան, բայց եկեք կենտրոնանանք, թե ինչ է ասվում 6-րդ խոսքում. «Մարմնից ծնվածը մարմին է, և հոգուց ծնվածը հոգի է»։ Այսինքն, այստեղ նա ցույց է տալիս, որ մարմինը և հոգին նույն բանը չեն։ Ահա մարմինը, նա ֆիզիկական է, և չնայած նրան, որ շունչը մարմնի պես գալը անհնարին է, բայց միևնույն է, շունչը մարմնի մասնիկն է, նա պատկանում է բնական ոլորտին։ Ձեր մտավոր զգացմունքային մասը, ինչպես նաև ձեր ֆիզիկականը, ակնհայտ է, բայց դուք նաև ունեք հոգևոր մի մաս, որին հնարավոր չէ ոչ մի ֆիզիկական փորձարկումով հայտնաբերել։ Եկեք անդրադառնանք մեր նախկին օրինակներին։ Եթե ես ձեզ հարցնեմ. Ինչպես եք դուք զգում, մրսում եք թե շոգում,
Ձեզ պետք չեն հայտնագործություններ, աղոթքներ կամ գիր գրեք այս թեմայով։ Մրսում եք թե շոգում, դուք միշտ եւ անմիջապես ունեք պատասխան։ Եթե դուք լավ եք զգում, դուք դա գիտեք հենց այդ պահին։ Եթե ես հարցնեմ ձեր շնչի մասին, դուք ոգևորված եք, ընկճված եք, երջանիկ եք թե դժբախտ, տխուր եք թե օրհնված, ձեր պատասխանը կլինի անմիջապես եւ ձեզ պետք չի գնալ եւ պատրաստել պատասխանին։ Դուք գիտեք այն, ինչ զգում եք հենց այդ պահին։ Իսկ եթե ես ձեզ հարցնեմ, ինչպես է ձեր հոգին, շատ մարդիկ խուճապի մեջ կընկնեն եւ չեն իմանա ինչ պատասխանեն։ Գիտեք ինչու? Որովհետեւ մեր ֆիզիկական զգայարաներով մենք մուտք չունենք դեպի մեր հոգին։ Այնինչ որ դուք տեսնում եք, շոշափում եք, զգում եք, այդ ամենը չի կարող ներխուշել հոգևորի մեջ, որովհետեւ հոգևորը հոգի է, իսկ մարմնավորը մարմնավոր։ Ձեր մարմնի միշտ հետևում են 5 զգայարանները, իսկ հոգևորը դա տարբերվում է։ Ձեր զգայարանները չեն էլ հասկանում, թե ինչ է կատարվում ձեր հոգում։ Համաձայն Թեսաղոնիկեցիից 5:23-ում մենք տեսնում ենք հոգի, շունչ և մարմին։ Ձեր 1/3 մասը հանելուկ է ձեր ֆիզիկական զգայարանների համար։ Դուք չեք կարող շոշափել կամ զգալ, փրկված եք թե ոչ։ Չեք կարող շոշափել, թե ինչ է կատարվում ձեր հոգում։ Չեք կարող շոշափել, ապրում է Աստված ձեր մեջ, թե ոչ։ Դուք չեք կարող զգալ ձեր զգայարաներով, ունեք դուք հավատք, թե ոչ։ Օծված եք, թե ոչ։ Օրնված եք, թե ոչ, ձեր զգայարաներին հասանելի են միայն մարմինը եւ շունչը։ Իսկ ինչպես իմանանք, թե ինչ է կատարվում մեր հոգում։ Եվ ահա, թե ինչը իրոք սկսեց փոխել իմ կյանքը։ Հովանես 6:63։ Թույլ տվեք կարդամ։ Հոգինը, որ կենթանացնում է, մարմնականը ոչ մի հոգու չունի։ Այն խոսքերը, որ ես ձեզ խոսեցի, դրանք հոգի են եւ դրանք կյանք են։ Հիսուսը այստեղ ասում է. Այ խոսքերը, որ ես ձեզ խոսեցի, հոգի են եւ կյանք։ Եթե դուք ուզում եք իմանալ, ի՞նչ տեսք ունի ձեզ սանրվածքը, դժվար թե հիմնվեք ձեր զգայարանների վրա։ Հույսով եմ, ինձ սանրվածքը վատը չէ։ Չէ որ ես լուտ եմ ունենում հերոսատեսությամբ։ Ինձ դիտում են ամբողջ աշխարհում, եւ շատ ահավոր կլիներ, եթե իմ մազերը գզգզված, խառնված լիներ։ Ես չեմ կարող համոզված լինել, հույսը դնելով միայն իմ զգացմունքների վրա։ Ես անպայման պիտի նայեմ հայելու մեջ, եւ այն, ինչ ես կտեսնեմ հայելու մեջ, պիտի հավատքով ընդունեմ։ Քանի որ հայելու մեջ ես տեսնում եմ ոչ թե իմ իրական մազերը, ապա նրանց արտացոլանքը, բայց ոչ թե իրական մազերը։ Եվս մեկ օրինակ։ Գուցե ոմանք զարմանան։ Գիտեք, որ դուք երբեք չեք տեսել ձեր երեսը։ Հիմա ինչ որ մեկը կբացականչի. «Ոչ, տեսել եմ»։ Իհարկե ոչ։ Դուք տեսել եք ձեր երեսի արտացոլանքը, ձեր երեսի պատկերը, բայց դուք երբեք սեփական աչքերով չեք տեսել ձեր երեսը։ Բայց չէ՞ որ դուք վստահում եք, որ դա ձեր պատկերն է, երբ որ տեսնում եք ձեզ հայելու մեջ։ Դուք հավատում եք, որ այնտեղ հստակ ձեր պատկերն է։ Ինչ դուք անում եք, այն էլ տեսնում եք։ Այս օրինակի նպատակը նա չէ, որ ես ստիպեմ ձեզ կասկածել նրանում, թե ում եք դուք տեսնում հայելու մեջ, ապա ճշմարտությունը նրանում է, որ դուք ձեզ չեք տեսնում, ապա ձեր պատկերը, ձեր մարմնի արտացոլումը։ Դուք երբևիցե տեսել եք կեղծ աղավաղված հայելիներ։ Ոմանց մեջ դուք նիհարեք։ Ոմանց գեր կան հայելիներ, որտեղ դուք ձեզ տեսնում եք ալիքավոր։ Այնպես որ այնինչ որ դուք տեսնում եք հայելու մեջ, կարող է նաև չլինել ձեր իրական պատկերը։ Որտեղից մենք իմանանք, որ հայելու մեջ մեր պատկերը համապատասխանում է իրականին, բնօրինակին։ Այս ամենը, ինչ որ ես ասում եմ ձեզ, ունի մի նպատակ։ Ես ուզում եմ ցույց տալ ձեզ, որ այնինչ որ դուք տեսնում եք, դուք ընդունում եք հավատքով։ Ահա թե ինչ, այս Աստվածաշունչը նման է հոգևոր հայելի, այն խոսքերը, որոնք ես ասում եմ ձեզ, հոգի են եւ կյանք։ Որպեսզի մենք հասկանանք, թե ով ենք մենք մեր հոգու մեջ, մենք պետք է մի կողմ դնենք այն, թե ինչ է ասում մեզ լսողությունը, տեսողությունը, մեր զգացողությունը, եւ ղեկավարվենք միայն Աստծո խոսքով։ Նա է մեր հոգևոր հայելին։ Հենց այդ ամենով ենք զբաղվելու այս հաղորդաշարի ժամանակ, եւ դա ենք քննարկելու։ Մենք կտեսնենք, թե ինչ է կատարվել հոգևոր ոլորտում։ Ես ուզում եմ ասել, որ այս հայտնությունները կնորոգեն ձեր կյանքը։ Այս ուսմունքը փոխել է իմ կյանքը, եւ համոզված եմ, որ նույնն էլ կկատարվի ձեզ հետ։